Բարև բոլորին, ընկերներ ջան, եւ մենք այսօր խաղալու ենք Roblox, այս խաղը շատ է նման սիմուլյատոր մաքնիտին, եւ մենք սկսում ենք խաղալը։ Ես մի քիչ խաղեմ արել, եւ այս վի պետեր ունեմ, նայեք ինչքան պետեր ունեմ, կամ մի քիչ ուրիշ լեզվով էլ խոսամ, այս երեքն էի մոտակցված, եւ դրական մեկ եւ 28 ատունեմ, եւ մենք սկսում ենք, ես այսօր փորձելու եմ հավաքել քե եւ բարձել գոնե 500,000 դրամ գումարով աշխարհը, եւ եթե մեր ժամանակը շատ երկար լինի, մենք կբացենք նույնիսկ 5 միլիոն դրամով։ Իսկ առայշում մենք սկսենք հավաքելը։ Եվ նայեք, այս խաղը բիխնիկա, այս վերևն է գրված դեդբիխ, դա հայերեն բառ չէ, դա մար չնայեք, որ այդ բառով մի քիչ լավ չեմ կամ խոսեմ։ Եվ ինչպես քիչ եմ խաղալել, ես արդեն 60 միլիոն սյան գումար եմ հավաքել, եւ այստեղ եմ ծախսել 40 միլիոնը արժեք 40 այս տոկեններից, եւ գալիս է, ինձ թվում է, թե այս խաղում շուտով պետի ավելացնեն ռիդբիխով զոնաներ, որպեսզի զի կարողանանք ուրիշ աշխարհներ գնալ, որովհետև այս աշխարհները շատ են քիչ առայշում, մենք պետք է որ լավ աշխարհներ լինեն, ոչ թե այդպեսի շատ քիչ է, չէ, եւ ուզեի որպեսզի ավելացնեին թազա ավելի ճիշտ նոր աբնավլենի ժամանակ պիտի ավելացնեն են այնպեսի մի բան, որպեսի երբ մենք նոր կյանք ենք ստանում եւ նոր ռիդբիխ ենք ստանում, այդ ժամանակ մեր վեշերը չկորչեն, օրինակ երբ որ մենք այդ ձև ենք անում, մեր մագնիտը, մեր պայուսակը եւ մեր կոշիկները կորչում են, եւ ով չգիտի, կոշիկները այստեղ դրա համար է, որպեսզի ավելի արագ կարելի լինի շարժվելը։ Հիմոտ կարելի է ասած առաջում խաղի ամենաուժեղ եղբետոնցներն են, նայեք, այս կապույտը եւ այս բանից, կարդոնից պատրաստված գլուխը նույնիսկ դանդ լեգենդարներն են, եւ դրանք նույնիսկ այստեղ չկա։ Ամենալավագույնը այս է, նա եւ այն երկու հատը, որը մեկը կապույտ է, իսկ մյուսը դեղինաձև, նրանք այս երեքի նման են, նրանք լեգենդարնի են, եւ մեր լավ ամենախզորը սա է, եւ այս գլուխ երկու հատը խաղի մեջ նույնիսկ չկան, սա կոդերով է աշխատում, եւ ապսոս, որ այս գլխինը միայն այս խաղը ստեղծողի ստրիմի ժամանակ է եղել, եւ դրանից հետո երբ ստրիմը վերջացրել է, եվ դա արդեն չէր, չկար արդեն այդ կոդը չէր աշխատում այլ, իսկ այս վիրուսինը ես չեմ հիշում, մի օր կփորձեմ, չեմ ձեզ կասեմ այդ կոդը։ Առայշում իմ գումարը նաև իմոտ 4,000 եմ հավաքել, տալիս ենք, գնում ենք այստեղ, և 33,000 ենք հավաքում, և դա հերիք է, որպեսզի բացենք երկրորդ աշխարհը, և այդ երկրորդ աշխարհը ավելի հզոր է, այս 30,000 տեղի համար պետքական է, որովհետև 3 պտուկ ես տալի, այնտեղ մի բան կա,
դրա գողքով 3 պտույտ ես տալի և ամբողջովինք ու պայուսակը լկցվում է։ Բացում ենք երկրորդը, նաև կարող են ունիսկ երկուսից լկցվի, որովհետև ես այն իմ պիտոմցները ավելի են ուշեղացվել, քան այն ժամանակ, նաև և հետաքրքիր է։ Ինձ միանգամ ես փորձել եմ այստեղ այս ձև կանգնել, որպեսզի ստուգեմ, մեզ մոտ են գալիս, թե ոչ, եվ ինչպես գիտեմ, ինչպես ես հասկացա, սա ինչ է ավելի մոտիկ է գտնվում, դա է գալիս, ինչպես լոգիկայով է բացատրվում։ Այս էսը 30,000 հավաքում ենք, դրանից հետո կտեսնեք ինչքան ենք գումար հավաքում ենք։ Տեսեք միանգամից 200,000 և ով որ չգիտի, գիտե որ մեծ մասանք չգիտեն, որ այստեղ նվեր կա, ամեն օր առաջին անգամ երբ մտնում եք այստեղ ստե տալիս է 500, երկրորդ անգամ տալիս է 1000 և երրորդ անգամ չեմ հասկացել, այստեղ գտնվում է մեր պայուսակինը, այստեղ էլ տալիս են, այս իմոտ հիմա ամենաթույլերիցն է, 4,000-անոցներն է, ես կարող եմ շատ հեշտ առնել այսը, բայց սա մեզ հիմա պետք չէ, և այստեղ կա նույնիսկ այստեղ սենյակ, և այստեղ ես կարող եմ ինչ ուզեմ գնել, այստեղ սակա այստեղ բաներ կան, մենք կարող ենք սարանք առնենք, բայց ես մինչև հիմա միայն կարողացել եմ այս առնել, սրանից առաջ չեմ գնացել, քանի որ դրանից հետո ռիբիթներն են մոտիկ գալիս, երբ երբ ապնավլենին դուրս գա, ես գիտեմ, որ նրանք ավելացնելու են մի բան, որպեսզի դրանով կարողանանք ոչ թե ռիբիխով լինի, այլ միատիկ տախտակ են ավելացնում, որպեսզի այդ տախտակի վրա դրված է լինում 3 ռիբիթ, 4 և այլը, և այդև ձև և այլը, և այստեղ մի տեղ կա, այստեղ էլ ցույց են տալիս լիս մոտ այս խաղացողների, ուզում եմ ձեզ մի գաղտնիք ասել, 2-3 օր առաջ երբ ես մտել եմ այս խաղը խաղանելու, այստեղ միշտ էլ այստեղ ուրիշ է եղել, այստեղ 1-2-3 միլիարդ է եղել, իսկ այստեղ բատարենների ամենամեծն էլ 3 միլիարդ է եղել, և երկրորդ տեղը արդեն 600,000 անոցներն է եղել, և այսքանով ցտեսություն, հետևեք ինձ, կոչիկին հուպ տվեք, լայք դրեք, և այսքանով նով ցտեսություն, ընկերներ, կտեսնվենք հաջորդ անգամ, ցտեսություն բոլորին, շնորհակալություն, որ տեսաք այս վիդեոն։